Կոչ անեմ բոլորին առհասարակ չփորձեն այսպես կոչված պղտոր ջրում ձուկ որսալ, չփորձեն ինձ ներքաշել իրենց խաղերի մեջ, նախկինների այդ խանդավառությունը, որը նկատվում է Երևանից, ես ուզում եմ ասեմ, որ թող մնան իրանց նախկին քաղաքական անցյալում եւ չփորձվեն խառնվեն իմ եւ գործող իշխանությունների ներկայիս հարաբերությունների մեջ։ Միամտություն եմ համարում, որ ինձ կարող է կապեն, փորձեն կապեն, ոնց էր ձևակերպումը, մի խոսքով դրանց հետ ավելի կոնկրետ ասեմ, որևէ մեկը չփորձի ինձ կապի Միքայել Մինասյանի հետ, որովհետև Միքայել Մինասյանը իմ համար մարդ է, որը դեռ պետք է շատ հարցերի պատասխան տա Հայաստանի Հանրապետության օրենքների առջև։ Ես այս պահին ուզում եմ բարձր գնահատել նաև այն քաղաքական ուժի, քաղաքական գործիչների, այսպես աննախադեպ գործողությունները, որ կարողացան ժողովրդին իրենց հետևից տանել Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, և այդ զարթոնքը Հայաստանում տեղի ունեցավ, ժողովուրդը ասեց իր խոսքը, իր կամքը թելադրեց, և կարծում եմ, որ հետագայում նաև մենք տեսնում ենք նրանց գործողությունները ամենադեպս օրինակելի են, և այդ օրինակին մենք պետք է հետևենք։ Օգտվելով առիթից, ուզում եմ նաև շնորհավորել մեր վարչապետին, վարչապետի պաշտոնում ընտրվելու։ Միջանց այսօր նաև ծննդյան օրն է։ Ես ասում եմ դրա մասին հենց, և կառավարությունը ձևավորելու, և նաև նրա ծննդյան օրվա կապակցությամբ։ Իհարկե, այս իրականության մեջ նաև մենք տեսնում ենք բավականին լուրջ աշխատանք օրինականության պահպանման։ Կարծում եմ, այդ աշխատանքը պետք է լինի շարունակական, և հավասարաչափ պետք է տարածվի Հայաստանում գոյություն ունեցող հարատավոր բոլոր ճակատների վրա, և նաև մենք տեսնում ենք կադրային այն քաղաքականությունը, որ որոշ մարդկանց մոտ ինչ-որ մտավախության է բերում, բայց լինելով զինվորական կառուցում գործող, նախկինում գործող անձնավորություն, մենք ընդհակառակը նոր նշանակված, նոր պաշտոններում նշանակված մարդկանց սկզբնական շրջանում համապատասխան աջակցություն ենք ցուցաբերում։ Ես կարծում եմ, որ մենք պետք է այսպես հանդուրժողական լինենք, մենք պետք է նաև աջակցենք, մենք պետք է մեր գոյություն ունեցող համակարգի լավագույն մասնագետներով աջակցություն ցուցաբերենք, որպեսզի այս հեղափոխական ուժերը, որոնք որ ցույց են տալիս իրոք, որ հեղափոխական են, համենայն դեպս գործողություններով, համենայն դեպս Հայաստանը հաստատակամ դեպի ավելի արդար մթնոլորտ տանելու ուղի։ Այո, բայց հեղափոխության ճանապարհով եկած իշխանության, որ ունի հասարակության ամենաբարձր վստահության տոկոսը իր դեպի իրեն, սա կարևոր է, որովհետև այնպես չի, որ իշխանությունը ուղղակի նվիրել են այն ուժին, որ այսօր իշխանության է, այդ ուժը վաստակել է իշխանությունը, և այդ ուժը վաստակել է իշխանության ղեկին կանգնած Նիկոլ Փաշինյանի նաև անձնական կյանքը վտանգելու գնով։ Ու կարևոր մի բան էլ կա, այնուամենայնիվ Նիկոլ Փաշինյանի գործոնը չանտեսենք, ի վերջո նա էլ մեր գործընկերը, և այդ մոտիվացիան չենք կարող թաքցնել, որ նա հաջողության հասավ իր սկզբունքայնության և հետևողականության շնորհիվ, և նա իմանալով նախորդ բոլոր ընդդիմադիր գործիչների սխալները, տարիներ շարունակ մասաների հետ վարվելու, նա չգործեց ուղղակի այդ սխալները, հասավ հաջողության։ Բայց այնուամենայնիվ մենք չենք կարող հաշվի չնստել այդ իրողության հետ, որ Նիկոլ Փաշինյանի անձնական սկզբունքայնության, հետևողականության և նրա ամենա, այսպես ասեմ, մարդկային այն որակների, չանզիչում որակների արդյունքում մենք ունեցանք անկարելի և անպատկերացնելի թվացող իրավիճակ, որ Սերսարքսյանը հրաժարական տվեց։ Այսինքն մենք չարժևորենք դա, չգնահատենք և ասենք, չէ, այլևս Նիկոլ վարչապետ չպետք է լինի, այսինքն դուք շատ լավ գիտեք, որ Նիկոլ Փաշինյանը մարդկային ինչ որակ ունի, և նա ուղղակի զիջող և հանձնվող տեսակ չէ։ Պաշինյանը այսօր այդ հարցին նույնպես տվեց պատասխանը, ասելով, որ դուք ունեք, դուք ներկայացնեք փոքրամասնության կառավարություն, ասելով, որ ես ունեմ դեֆակտո մեծամասնություն, ինչ չի հետաքրքրում դե յուրե փոքրամասնության կարծիքը։
Դա բավական լուրջ ձևակերպում էր, որ եթե ժողովուրդն ընտրել, թե ժողովուրդը ընտրել է իր տեխնացուին, ապա ով է հանրապետական մեծամասնությունը, որպեսզի կարողանա անդիմանա ժողովրդին տեխնացուին, տպավորություն ասոցիացիվի այն իմաստով, որ մենք դեռ գտնվում ենք նախկին Հայաստանում, բայց այդ Հայաստանն այլևս գոյություն չունի, այդ ժողովուրդն այլևս գոյություն չունի, այստեղ նոր սերունդ, անկախության սերունդը արդեն վերցրել է գետնին ընկած իշխանությունը, իշխանություն իրականում գետնին ընկած է եղել, դա իշխանություն անտեր էր, որտեղ չենք հասկանում, թե իշխանությունը որտեղ է գտնվում և իրականում ով է որոշում կայացնում Հայաստանում, և այդ կայացված որոշումների հիմքում ինչ դրված, արդյոք Հայաստանի ազգային պետական շահը, թե այլ երրորդ երկրների շահերին գոնե չհակասելու առաջնահերթությունը, ժողովուրդը վերցրել է իշխանությունը, և հավատացած եմ այլևս որևէ մեկին չի տալու այդ իշխանությունը։ Հադրութի միած գյուղ, այդ գյուղից էլ ավտոմեքենաներով տարել են Ադրբեջան։ Դուք որ պայից հասկացաք, որ գերության մեջ եք։ Երբ որ սկսեցին արդեն կողմերից ուղեկցել դեպի միած ինձ համար անծանոթ վայր։ Որտեղից ուղեկցեին? Նոր թաղեր խաչաբերտում կար կողմեր, այդ կողմերից ուղեկցել ինձ համար անծանոթ միած տեղանք։ Բա դուք չարցրեցիք ուր են տանում ձեզ, ինչ։ Հարցրել ենք, պատասխանել են, որ գնում են թե ռուս խաղաղապաներին ենք առաջ, որ այդ ուր, որ գնում ենք, այնտեղ են իրանք ու այդ տեղից են մեզ վերցնելու։ Ու տարան Բաքու, ու կալանավորեցինք։ Կալանավորեցին, ընդեղ տադապարվել են 6 տարվա ազատազրկման, ապօրինի զենքզինամտերքով ու առանց փաստաթղթերով սահմանախախտելու մեջ համար։ Ինչքան մնացիր ընդեղ? 10 ամիս ու մի քանի օր։ Այդ ընդեղ հա Բաքվում մնալուց ինչ ես ուզում պատմել, հա ինչն ես օրինակ կարելի համարում, որը կարաս ներկայացնես։ Դե մտածում եմ տադական պրոցեսների վերաբերյալ խոսել, որ մեզ նրեղ տադապարտեցին ապորնի զենքզինամտերքով սաման խախտելու ու նամանատիպ ինչ-որ բաների մեջ, այդ տվյալ պահին, որ մենք գնացել ենք 5 տարի ու խաչաբերդ, այդտեղ ոչ մի սաման էլ գոյություն չի ունեցել, այդ հայկական զինված ուժերի վերահսկողության տակ գտնվող հատված է եղել, ուզում եմ այդ տադական պրոցեսների վերաբերյալ այդ հանգամանքը, ուզում եմ մարդկանց ուշադրությունը այդ հանգամանքի վրա կետոնացնել։ 62-ն էլ արդեն հետ են վերադարձել, թե 62-ը հետ չեն վերադարձել, դեռ Շիրակի մոբիլիզացիայից 30 տաղաներ գտնվում են այնտեղ։ Վերաբերմունքը ո՞նց էր այնտեղ։ Բերեք վերաբերմունքի չխոսենք։